Ես կսկսենք ահավասիկ հարկերի հարազատներ, վերստենք մի անանք ձեզ, Գերգին Գողչունեմ անգամ միևս, և ահավասիկ այսօր մեր դաղավարին ներգայացված է մոտավորապես արդեն 92 տարեկան երիտասարդ գազմագերբությունը։ Խոսքը ոմանք արդեն ամիջապես կրահեցինք կգարձեմ համազգային հայ մշակութային և գրթական միության մասին է, և այսօր ներգայացված է համազգայինը մեր դաղավարին ներս ձեզի հետ Սետա Գրիգորյանով և Արփի Ջիերյանով, Արփի Համպարյան Ջիերյանով, որոնք երկուքն էլ կսպահեցնեն համազգայինի շրջանային վարչության անդամներու բաշտոններ։ Միասին ողջունենք մեր զրուցակիցները, Սետա, Արփի, Փարի Երեգո, Փարի Եգաձեկ։ Ես անստաբես մեծ ուրախություն կսկան, որ համազգային այստեղ է, որովհետև համազգային ունի իր պատմությունը, իր հարուստ պատմությունը, ունի իր նվիրումը, ունի իր հանձնարությունները, և ահավասիկ այսօր ինչ-որ թույլատրվածին չափ գնե լավակույնին քիչմա ավելին։ Այնուամենայնիվ գիտեմ կան դժվարություններ, որոնց մասին կխոսենք քիչմա ավելի ուշ։ Սկսելու համար, բարև, և ինչ կուզեք ասել առաջին հերթին համազգայինի մասին, առհասարակ։ Ազատ զգացեք, ով կուզե թող սկսի, հետո միշտ թող ամբողջացնե։ Արփի պատմականը։ Պայման չէ, ազատ զգացեք, թե ինչ կուզեք ասել համազգայինի մասին։ Պատմական, որակավորում, վարգավորում, քնահանգ, ինչ կուզեք։ Հավանաբար պատմականեն անդին անցնելով մենք եթե խոսենք համազգայնականներու նվիրումին և կամքին կամավոր աշխատանքին մասին, կգարձեմ, որ ամենը մեծ բանը առած կլանք։ Խնդրեմ։ Կամավոր աշխատանք է, եթե նայինք, որ մեր շուրջը, կամ անոնք, որոնք է հետևին մեր ձեռնարկներուն, եթե իրապես տեսնեն, թե շաբաթական մեկ է ավելի ձեռնարկներ կան, որուն յետին համազգայինը կանգնած է, և մշակութասեր հանրությունը կհրավիրե իր ձեռնարկներուն, կտեսնենք, որ որքան մեծ աշխատանք կկատարվի, եթե նաև սայն պիտի կարենանք կոչել, պետական մագարտակով աշխատանքներ կկատարվի, մշակույթի նախարարություններ կան, գրթության նախարարություններ կան երկիրներու մեջ, բայց մենք սպիրկի մեջ անոնց մեզ զուրգ ենք, բայց անոնց թերը կգադարենք։ Գիտեք, շատ քեղեցիկ քաղապար էր վերջինս, չնայած պատասխանի մեջ ինչ-որ փաստին ուշադրությունս գրավեց, որոնք անդրադառնամ քիչ ավելի ուշ, լիովին ճիշտ եք, որովհետև սպիրկի մեջ ինչ-որ ժամանակ, հատկապես երբ տակավին չկար նաև հայրենի աջակցությունը, և այդ սերդ և չերմ գաբերը, որոնք կան այսօր, համազգայինը, իհարկե նաև այլ գազմագերբություններու գողքին, բայց գլխավորապար համազգայինը իսկապես կգադարեր մշակույթի նախարարության աշխատանք։ Եվ ահավասիկ այսօր գարձեք այդ աշխատանքի շարունակությունն է, որ կգադարվի, քիչմ ավելի թերևս արդիական պայմաններով, Սետա։ Այո, ճիշտ ասավ Արփին, դուգալ ճիշտ շեշտեցիք, բարզապես պետք է հասկանալ, թե ինչում համազգայինը ստեղծվեցավ, և ադիգա գպաստե կամ արդեն ինքնին աբացույցն է, որ մշակույթի տարածման և հիմնականին մեջ արևմտահայերեն մշակույթի տարածման նպաստելու համար է, բարզապես արևմտահայության դեսակը մշակութային օջախ հանդիսանալու, հայրենիք հանդիսանալու, գործված հայրենիքը վերաբերեցնել քաղուտներու մեջ, մշակույթի ճամփով, հիմնականին այդ էր մտահոգությունը, որը ստեղծվեցավ Կահիրեի մեջ 1928-ին։ Հաշիվս ճիշտ է, մոտավորապես 52 տարեկան, 2020-ը մտնենք արդեն շատ։ Այո, անշուշտ սպիրկը չմնաց նույնը, սպիրկի հարափոփող ժողովրդական պատկերին հետ, նաև համազգայինը ստիպվեցավ քայլ բահել սպիրկի օջախներուն հետ, նոր օջախներ հիմնվեցան, նոր քաղուտներ մեջ տեղ եկան, և համազգայինը թրված էր այդ հրամայականին թիմաց, որ նաև ինքնալ ուղեգիցը ըլլա իր ժողովուրդին և իր գործունեությունը ձավալ է քաղուտներու մեջ։ Վստահ եմ, որ 20-30 տարի առաջ նույնը չէր պատկերը Լոս Անջելեսի, ինչ-որ այսօր է։ Անշուշտ, որ նույնը չէր։ Մշակույթի պատկերն էլ նույնը չէր։ Այսօր մենք արդեն համազգայինը
Los Angeles-ի մեջ կամ ընդհանուր առմամբ Կալիֆոռնիա տարածքին եթե առնենք, արդեն բազմաթիվ մասնաճյուղերով գործե, ունի միավորներ, սա կնշանակե, որ որքան սպիրկը ծավալեցավ հայորեն հոս Ամերիկայի տարածքին, այնքան համասկայինը իր ծրները բացավ, ինքնին ամրապնդեց, անշուշտ կան դժվարություններ, հիմնականին մեջ նաև գամավոր կորձի հասկացողության մեջ այսօր ահագին խնդիրներ կան մարդկայինորեն, որովհետև գամավոր աշխատիլ կնշանակի չվճարվիլ, կնշանակի ժամբատնել, կնշանակի ուժ դալ, քու ուժետ ուժ դալ, ուրիշ բարձր նպատակիմը, եւ ադիգա միշտ լավակույնը անել, եւ ադիգա այս արագ վասկով երգրիմը կյանքին մեջ շատ դժվար համադեղելի դառնա, բայց եւ այնպես ուրախ ենք, որ ավելի քան 3-400 համասկայնականներ այս տարածքին վրա կգործեն, մասնաճյուղերը կան եւ միավորներով կգործենք մեր աշխատանքները։ Նույն ուրախությամբ ես կլսեմ այս բոլորը եւ արդեն հարցին մոտավորապես պատասխանած եական առումով, որ արդյոք այստեղ հարց այդ գամավոր աշխատանքի այդ ժամանակ դրամատրելու, երանգ դրամատրելու, ճիղ դրամատրելու բացակայությունը կամ անբավարարությունը, բացակայությունը հավանաբար ճիշտ չէ, անբավարարությունը, արդյոք պարզապես գամայական ինչ որ անդրադարձ է, թե ժամանակի եւ դեղվում պայմաններու ստիպման դակ է, որ կամ ստիպողության դակ է, որ մարդիկ կդժվարանան այդ ժամանակը հատկացնելու ձեր փորձառությամբ։ Կգարձեմ երկրորդը պիտի լա։ Երկրորդն է։ Եթե դոգոսային առումով պիտի առնենք, երկրորդը պիտի լա կգարձեմ։ Մյուս հավանաբար չնչին բաժիննալ անե, որ երևի ասեր հերավոր աշխարհին մեջ նաև հետաքրքրություններու պակաս կա, ավելի անձնական է այլևս, ինչ որ ինձի պատկանի նախընտրելի ադուր համար աշխատել, քան թե ասենք թե գազմագերբության եւ համայնքի համար աշխատել։ Հասկանալի է եւ լավ է, որ մեծավ մասամբ ձեր գարձիկով, գարձեմ ես անույն գարձիկին եմ, ժամանակի եւ դողմի պայմաններում փերոմով է, որ այդ անբավարարությունը գնահատվի եւ ոչ թե մեծավ մասամբ մյուս պատճառին, այդ մյուս պատճառը նաեւ պետք է ասել, որ գար նաեւ ամենդեղ եւ ամեն ժամանակ։ Կան մարդիկ, որոնք ունին հադուկ նկարակիր եւ իրենց համար առաջնահերթությունը կամ դերևս միակը այն է, որ այն ինչ որ իրեն նպաստ պիտի բերի, այդ մեկն էլ հասկանալի է, թե ճիշտ է, որ պետք է նաեւ դասկու ազգիդ քու ժողովրդի քու միջավայրից այնու ամենայնիվ ոմանց մոտ այդ մեկը տերևս կբաքսիս, հետ այնչ որ պանգուզ էր ավերցել։ Սիրելի Մանուկ, գա այս հարցը անշուշտ, որտեղ հոս անհատականացման գերտագյանքը։ Այո, այո։ Եվ մարդը եւ իր սիրածները, մարդը եւ իր բետկերը, մարդը եւ իր երազները, այդպես փիլիսոփայություն, այդպես աշխարհայացք, այդպես աս երգրին, բայց պետք է նշել, որ իսկապես եթե ուզես անգամ երբեմն չես կրնար, որովհետեւ հայությունը նկատի առած ընդհանրապես միջին արևելյան քաղուտներ են, քաղտածներ են, որ հոս հավաքված են բոլորըս, եւ մեր նախապատվությունները ստիպողաբար կփոխվին այս երկիր հասնելեն յետք, եթե մենք մեր երկիրներում մեր ինքնության հարցեր չունեինք, թղթապանություններու հարցերը այսքան սուր չէին, հիմա այնքան ժամանակ կվատնվի ադոր, այնքան ուժ կվատնվի, այնքան պետք է աշխատանք գտնեն, վճարվին, որ գարենանա ծախսերը հիմնական առաջին քայլերուն մեջ իրականացնել, որ քիչ մը նախասիրությունները, մշակույթը, ազգային պատկանելության հետ կապված հարցերը, մանավանդ համասկայնական կորձունեությունը գրնա եդև մնալ, գրնա թանթաղիլ, գրնա եւ ադիգա բարդացություն մնե կյանքին ստիպողության դակ։ Հասկանալի է եւ միանգամայն ճիշտ է, դեմ ու խավոր չես կրնար մարդկանց այբանել։ Ճիշտ։ Ճիշտ է, միջին արևելքի մեջ մենք կրեդիտ քարտեր չունեինք, ամեն ամիս կամ ամեն շաբաթ չեկեր գրել եւ մեյլ անելու հարց չունեինք, հարաբերությունները ավելի հեշտ էին, այդ մոդիկությունը որ գար, այդ կերպությունը որ գար, ինքնության խնդիր դերևս չգար, բայց պատկերացուցեք, որ այստեղ այս ազատության մեջ, քաղաքական ազատության մեջ ինքնության խնդիրը ավելի շեշտված է, քան ենթադրաբար այդ երկիրները ուրգե եկած են, որ այդ քաղաքական ազատությունը ենթադրաբար չգար։ Այնուամենայնիվ չերմացած զրույցը, բայց մենք մեր ընդմիջում են իդեա, որ պիտի շարունակենք, այնպես որ մնացեք մեզ հետ հարազատներ, շարունակենք Ռոբենի հետ։